4100 քառակուսի մետր ջերմոցային տնտեսություն ունեցող Նվեր Գաբրելյանը սերբն ու սացիլը նորեր հողին պահ տվել, երբ սկսվեց Արցախի շրջափակումը։ Համոզված, որ անխափան գազամատակարարումն ու բարեհաջող պայմանները հնարավորություն կտան մի քանի ամսից քաղել առաջին բերքը։ Լավատեսությունը չարդարացավ, միջանցքը փակվելուց շատ չանցած գազամատակարարման խափանումները սկսվեցին։ Հունվարի կեսերից արդեն սկսվել է գազի անջատումները, ու ես կանգնել եմ խնդիրների առաջ, դիմել ենք պետությանը, դիզվի առելիքով օգնել, մինչև օգնելը մի հատ բերքերը, առաջ երկու բերքերը ցրտահարվել, նրանից հետո պետությունը դիզվի առելիքով օգնել, ու այդ ջերմոցը հազիվ պահել ենք, էլի։ Հողօգտագործողների համար մեկ այլ խնդիր աշխատողներին ջերմոցային տնտեսություններ և դաշտեր հասցնելն է։ Նվերն ավելի քան 20 աշխատող ունի։ Վառելիքի սղության պատճառով նրանցից շատերը, որոնք ասկերան աշխատանքի էին հասնում հարևան գյուղերից ու մայրաքաղաք Ստեփանակերտից, չեն կարողանում աշխատանքի ներկայանալ։ Կաբաշկի ունենք, օրինակ ցանած, որ պիտի իր բանում քաղենք, աշխատող չի գալիս, մեծանում, մեծներ խնդիր է, չեն առնում, կամ սկի չենք կարող տեղափոխենք շուկա, որ առնեն։ Վառելիքի սղության պատճառով խնդիր է նաև տեղական գյուղմթերքը շուկա հասցնելը։ Շատ դեպքերում սպառողները հիմնականում տեղացիներն են լինում։ Արդեն դիզ վառելիք էլ չկա, բենզին էլ չկա, աշխատողները չգիտենք ոնց բերենք, շատ լուրջ խնդիրներ առաջ են կանգնել, էլ չգիտեմ ինչ ասեմ, դրա վերջնելու ճիշտ է, մենք էլի չենք կանգնում, անում ենք, քչացրել ենք աշխատողները, ասենք չենք կարող բերենք, որ 5 ավտո աշխատողեր բերում կամ ապարանք էր տանում ծրում, արդեն այդ ավտոները դարերին 2-ը։ 2023 թվականը Արցախի գյուղատնտեսության համար անբարենպաստ էր։ Տարին սկսվեց երաշտով, շարունակվեց սելավներով ու կարկուտներով, ինչի հետևանքով տուժեց տարածքների մեծ մասը, այն էլ բավականին շատ։ 2007 թվականից գյուղատնտեսությամբ զբաղվող Նաիրի Գաբրելյանը այս տարի նույն հողամասում 4-րդ անգամ է սածիլ տեղադրել։ Երկու անգամ սելավները կքշել, մի անգամ կարկուտները կտարել, բայց 4-րդ անգամն էլ սածիլ ենք դրել, մի մասը վերականգնել, բայց վառելիքի պատճառով հիմա համարա չենք հասցնում աշխատողներին բերենք, բերք հավաքեն, մաքրման աշխատանքն են տանեն, 60-70% չենք կարողանում գնալ աշխատանքի, այսօր ստեղ մեր մոտ մեր գյուղում աշխատում է, հիմնականում իրանք են գալիս։ Գարեգին Հովսեփյանը վարձով տարածք է վերցրել, որ Վարունգ, Սմբուկ և Բիբարցանի, բայց միջանցքը փակ լինելու պատճառով չի կարողացել սածիլներ բերի։ Արդեն քանի օր է դիզ վառելիքի սղության պատճառով չեն հնձվում նաև դաշտերը։ Կոմբայներն առանց վառելիքի կանգնած են դաշտում։ Դաշտերս մշակա տեխնիկան են, բայց հիմա այսօր դուրսամ ամենամեծ պատճառը վառելիքն է։ Վառելիքի պատճառով չեմ կարող աշխատեմ։ Խոնձը չեմ կարող անեմ։ Արցախի 7-ամսյա շրջափակման հետևանքով լուրջ խնդիրների առջև կանգնած գյուղացին այսօր սեփական հողից կառչած շարունակում է իր այգին մշակել և հուսալ, որ ստեղծված իրավիճակ նոր առաջ կհանգուցալուցվի և ինքը դժվարությամբ աճեցրած բերքը դաշտում և այգում չի թողնի։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օրլարատվական։